Աստանայից եկավ ու պարզվում է ես ճիշտ էի, այդքան էլ լավ չէր։ Ասում է դե իրեն դուրս չեկավ, նեղվեց, լացը հազիվ էր զսպում։ Ախր գոնե լացե էր էլի, կարող է մի բան փոխվեր։ Իսկ ագրեսիվ հարևանից շատ էր դուր եկել, աղբերներով հավաքվել էին ու իմ ապագայի ռազմավարական գործընկերոջը շնորհակալություն հայտնեց, որ որտեղ որ պետք չէ, իրեն շատ լավ ներկայացնում է։ Առաջինն էլ լուր մնալ չէր կարող, երկար ժամանակ չխոսելուց հետո ահագին թեմաներ էին կուտակվել, սկսեց հատառատ բացել։ Սկսեց նոր ծառաներից, դե ասում է, որ ինձ պիտի շարունակեն աղքատացնել, դրանում ոչ մի կասկած։ Հետո էլ զարմանում է, թե ինչի եմ այդքան շտապում հյուսիսի հարևանից մոտ մտնելու համար, մանավանդ որ ձայնը փորից դուրս չի գալիս։ Առաջինը դժգոհ է նաև, թե ինչպես են պատրաստվում իմ անցյալը մյուս տարի հիշեն, իսկ գլխավոր օրենքից փոփոխության մասն էլ ասում է ճոկել ենք, ինչ եք ուզում անեք, մեզ հիմարի տեղ մի դրեք։ Թարսվողներն ու կիսաթարսվողները էլի հավաքվեցին, երկար, շատ երկար ու բարակ խոսեցին, սպասում է եսա դուրս կգան, կասեն գնում ենք հրապարակ, բայց չէ, ասացին հիմա շոք է, թող մնա աշնանը, բա մինչև աշուն ինչ ենք անելու, ասում են պահանջներ են գրել, տալու են ծառաներին, թող կարդան, մենք էլ կսպասենք մինչև կարդան վերջացնեն։ Այս նոր ծառաներն էլ դեռ եկած չեկած ուզում են, որ իմ գրպանները շուտով ավելի արագ դատարկվեն, հաշվել են, գցել բռնել ու որոշել, որ ես շուտով պիտի լույսի համար շատ փող տան։ Ասում են, որ ինձ լույս տվողները փողից նեղվում են, այդ մարդկանց ախր օգնելա պետք չէ, թե իմ գրպաններն էլ լեն ու բոլ, երբ պետք է կօգնեմ։ Այս վերջին շրջանում բոլոր մասնիկներս ակտիվ խոսում են իմ հայտնի մի մասնիկի մասին, թե ուզում են մեծ շուկով հիշել։ Չնայած մի հիշելու բան էլ չէ։ Դե կեսն ասում են, որ ախր ինձ աքսորել ու սպանել եմ, ուսնեն էլ ասում են, բա չէ, ինձ պաղպաղակ ու երշիկ է տվել։ Բայց այդ կարևոր չէ, ես այս մի ամիսը մտածում եմ, թե գեղեցկագույն քաղաքապետի մոտ որ երազից հետո այս գաղափարը առաջացավ։